տարիներ առաջ, երբ մարդիկ իրենց տներում տականում էին այնպես, ինչպես ստացվում էր, Իդեալը Հայաստան ներմուծեց ջերուցման համակարգից օգտվելու նոր մշակույթը և կենցաղ բերեց մի նոր արտահայտություն։ Տանը բաքսի ունեք, կյանքը դարձավ ավելի հարմարավետ, հաճելի և անվտանգ։ Իսկ այժմ, Իդեալը զարգացնելով հին ավանդույթները առաջարկում է նոր հեղափոխական ակցիա, որը կոչվում է «Փոխեք հինը Բաքսիով»։ Իդեալում փոխանակեք ձեր հին կաթսայի նկարը նորագույն Բաքսիով և ստացեք 150 000 դրամ զեղչ նորագույն Բաքսիի համար։ Երբ գնահատում ես հինը, նորը դառնում է ավելի հասանելի։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։